Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երբ Փաշինյանը կոչ էր անում, ինչու պարոն Ղազյան, կոնկրետ ձեր ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Ինչու՞ էստես տարբերակված մոտեցում ցույց տալիս։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ իրավիճակը շարունակում է նույնը մնալ Բաղրամյան Դեմիրճյան հատվածում։ Այստեղ քաղաքացիները մի կողմում են, ոստիկանները մյուս կողմում, եւ քաղաքացիների մուտքը դեպի Դեմիրճյան փողոց արգելված է ոստիկանների կողմից։ Մեծ ամիջով լսում ձայնը։ Ուրեմն ցախտի վրա Բաղրամյան ցախտի վրա կարմի բերետավոր ներքին զորքերի պլանում են կանգնած։ Եթե ուզում եք վախացնել, պարոն գեներալ, սխալվել եք։ Ում վախեցնենք, մենք չենք վախեցնում ժողովուրդը։ Դուք մի վախեցեք։ Ասում եմ մի վախեցեք։ Ոչ էլ որևէ մեկը ինձ կարող է վախացնել ու նմանել։ Ոչ էլ ձեզանից ենք բախում, իմացեք։ Ոչ էլ ձեզանից ենք բախում։ Մի գորգրացեք։ Մի գորգրացեք։ Ասպեն դու չգորգրաք։ Գորնալ բախիք է։ Կպորտես առաջ գա։ Կպորտես անդար պանցիստը։ Գրկը։ Այս պահին իրավիճակը լարված է։ Լրագրողն է, դուս եք։ Բաղրամյան Դեմիրճյան հատվածում ոստիկանները սկսեցին հրել Հասանին, նա եթերում կանգնած մարդը, որ մարդի բերետավորները փորձում են բախեցնել։ Ու քեքսը։
Հանգիր, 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 հանգիր